Փորձագետ Ադրբեջանը ոտքերը սրբում է Ռուսաստանի հետ համաձայնագրի վրա։ Երևան Ինֆոկետ.ru-ն գրում է. Ադրբեջանը սկսել է Ռուսաստանի հարգալից եւ գործընկերային վերաբերմունքն ընդունել որպես թուլության նշան։ Այս մասին մարտի 39-ին Ռեգնում թղթակցին ասել է քաղաքագետ Ասլան Ռուբաևը։ Հիմա մեր ԱԳՆ-ն բոլոր իրավունքներն ունի հարցնելու Ադրբեջանից, թե ինչ է կատարվում։ Ի վերջո այս բոլոր գործընթացներում Ռուսաստանը միջնորդ է եղել։ Թվում էր, թե մենք փոխընբրման ու հարգանքի համակարգում էինք, թվում էր, թե Իլհամ Ալիևը հասկացել է, որ Վլադիմիր Պուտին իրեն որպես հավասարի է դրել իր հետ, և որ Ռուսաստանը հսկայական միջուկային տերություն հավասար պայմաններում է խոսում փոքրիկ Ադրբեջանի հետ, որը ոչ ոք և ոչինչ է համաշխարհային քաղաքականության մեջ։ Ինչու է Ադրբեջանը Ռուսաստանի կողմից նորմալ գործընկերային հարգալից հարաբերություններն ընկալում որպես թուլություն և ստորագրված համաձայնագրերի վրա ոտքերը սրբելու հնարավորության համար, հարցրել է փորձագետը։